Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 14. Գրիր կարմիր կետերին համապատասխանող թվերը և դրանց նախորդ ու հաջորդ թվերը։ 8. Առաջին կետն է։ Նախորդ թիվը 7 է, հաջորդը 9-ը։ 30-ի նախորդը 29-ն է, հաջորդը 31-ը։ 45. Նախորդը 44-ն է, հաջորդը 46-ը։ Նախորդը 62-ն է, հաջորդը 64-ը։ Եվ 80, նախորդը 79-ն է, հաջորդը 81-ը։ Առաջադրանք 85, համեմատիր հետևելով այգի խորհրդին։ Երկու թվերից մեծը նա է, որը հաշվելիս ավելի ուշ է հանդիպում։ 5-ը փոքր է 10-ից, 23-ը փոքր է 35-ից, 64-ը հավասար է 64-ի, 90-ը մեծ է 83-ից, 30-ը մեծ է 23-ից, 47-ը մեծ է 43-ից, 83-ը հավասար է 83-ին, 44-ը փոքր է 64-ից։ Առաջադրանք 86։ Անվանիրային թվերը, որոնք մեծ են 54-ից և փոքր են 60-ից։ 55, 56, 57, 58, 59-ը։ Փոքր են 77-ից և մեծ են 70-ից։ 71, 72, 73, 74, 75, 76. Առաջադրանք 87, անվանիրային թվերը, որոնք 54 և 60 թվերի միջև են։ 55, 56, 57, 58, 59-ը։ 70 և 77 թվերի միջև են։ 71, 72, 73, 74, 75, 76. Առաջադրանք 88, մրցույթ, ով ավելի շատ հավասարություն կկազմի։ Պատկերները պետք է փոխարինել այնպիսի թվերով, որ ստացվի հավասարություն, օրինակը տրված է։ 45 գումարած 20, հանած 40, հավասար է 20։ Մյուս օրինակները առաջարկում եմ դիտել նկարում։ Առաջադրանք 89-ը։ Գրիր միևնույն թվանշանով գրվող բոլոր երկնիշ թվերը և ասա, թե դրանցից յուրաքանչյուրը քանի տասնյակ և քանի միավոր է պարունակում։ Դրանք են 11, 22, 33, 44, 55, 66, 77, 88 և 99 թվերը։ 11-ը պարունակում է 1 տասնյակ 1 միավոր, 22-ը 2 տասնյակ 2 միավոր, 33-ը 3 տասնյակ 3 միավոր, 44-ը 4 տասնյակ 4 միավոր, 55-ը 5 տասնյակ 5 միավոր, 66-ը 6 տասնյակ 6 միավոր, 77-ը 7 տասնյակ 7 միավոր, 88-ը 8 տասնյակ 8 միավոր, 99-ը 9 տասնյակ 9 միավոր։ Առաջադրանք 90։ Որն է ամենամեծ միանիշ թիվը։ 9-ը, դրանից հետո գալիս է երկնիշ 10-ը։ Ամենամեծ երկնիշ թիվը 99-ը, որովհետև դրանից հետո գալիս է եռանիշ 100 թվանշանը։ Ամենափոքր միանիշ թիվը 1-ն է։ Ամենափոքր երկնիշ թիվը 10-ը։